Բարև ձեզ, այսօր մենք խոսենք Figma պլագիններից և վիջետներից։ Figma պլագինները և վիջետները դրանք ծրագրային համալրումներ են Figma ծրագրի համար, պատրաստված Figma-ի յուզերների կողմից։ Իրանք օգնում են, որպեսզի մեր աշխատանքը լինի ավելի արագ, ինչ-ինչ հարցերում մեր դիզայն պրոցեսները արագանան, հեշտանան։ Վիջետների և պլագինների հետ կարող ենք ծանոթանալ Figma-ի community-ում։ Անցնելով Figma-ի community, իջնելով ներքև կտեսնենք վիջետների ցանկը, պլագինների ցանկը և մտնելով որևիցե պլագինի էջ կարող ենք սեղմել try it out և տվյալ պլագինը կամ վիջետը ավելանա մեր Figma-ի մեջ և մենք իրան օգտագործենք։ Այսօր ձեզ կներկայացնեմ մի քանի պլագիններ և վիջետներ, որոնք որ ես ավելացրել եմ Figma-ի մեջ, իրանց ֆունկցիոնալի մասին կխոսենք, իրանց միջոցով կհասկանանք, թե առհասարակ պետք է մեզ պլագիններ, թե չէ, և միգուցե այս լիստը, որը հիմա ես ձեզ ներկայացնեմ, օգնի ձեզ, որպեսզի դուք հետագայում ձեր աշխատանքը ավելի հեշտացնեք։ Պլագինների ցանկը տեսնելու համար մենք պետք է մեր toolbar-ում սեղմենք resources tool-ի վրա և գանք plugins hub-ի վրա։ Կտեսնենք իմ վերջի օգտագործած 10 պլագինները, որոնց մասին մենք կխոսենք։ Բերեք օրինակ սկսենք HTML2 design պլագինից։ Ինքը նախատեսած է նրա համար, որ մենք ցանկացած վեբսայթ վերածենք մեր Figma-ում որից դիզայնի, այսինքն գրելով վեբսայթի URL-ը, սեղմելով import button-ը, ինքը HTML CSS-ը convert անում դիզայնի ու բերում է դնում է մեր Figma-ի ֆայլի մեջ։ Պրոցեսը մի քիչ դանդաղ է, որովհետև օրինակ հիմա Apple-ի սայթը գրեցի, ինքը դա նկարներ ամեն ինչներ շատ է, ինքը պետք է download անի, որպեսզի այդ ամեն ինչը մենք ունենանք մեր ֆայլում։ Եվ ահա, success-ից հետո տեսնում ենք Apple-ի ամբողջ կայքը մեր դիզայն ֆայլում գրուպերով, layer-ներով ամեն ինչով պատրաստած։ Ու անգամ, եթե ուշադիր լինեք, ֆոնտերը իրանք screenshot-եր չեն, այլ real ֆոնտ է ու այն դեպքում է աշխատում, եթե տվյալ ֆոնտը ձեր համակարգչի մեջ կա։ Հաջորդ պլագինը, օրինակ շատ է օգտագործվում դիզայներների կողմից, դա Unsplash պլագինն է, որի միջոցով դու կարող ես Unsplash կայքից գտնես ցանկացած նկար, օրինակ բերեք abstract ու այս նկարը, և իրան ավելացնես քո դիզայն ֆայլի մեջ։ Այս նկարը արդեն մեր դիզայն ֆայլի մեջ է և կարիք չկա, որպեսզի մենք գնանք browser-ում մտնենք Unsplash-ի կայք, գտնենք նկարը, copy կամ անենք կամ download անենք, բերենք գցենք մեր ֆայլի մեջ։ Եվ սա մեր Unsplash պլագինն է, որը որ շատ արագացնում է նկարներ կամ բաներ import անելու process։ Այս նկարը չջնջենք և փորձենք օրինակ նայել այս image editor պլագինը ինչ է իրանից ներկայացնում։ Figma-ում նկարի հետ աշխատելու, այսինքն նկարի պարամետրների հետ աշխատելու շատ քիչ tool-եր կան և մենք չենք կարող նորմալ adjust անենք նկարը, ոնց որ օրինակ Photoshop-ում։ Իսկ այս պլագինը, image editor պլագինը, ու իդեպ բերեք իրան ոչ թե run անենք այստեղից, այլ մեկ այլ ճանապարհով run անենք, համ էլ կիմանանք, թե այլ ինչ տարբերակով կարող ենք պլագինը միացնել։ Գալիս ենք, ընտրում ենք մեր նկարը, անելով աջ կլիկ, գալիս ենք plugin տողի վրա և image editor պլագինը run ենք անում։ Եվ մեր նկարը բերեց ու մենք ունենք այն բոլոր պարամետրները գրեթե, որոնք որ կան օրինակ Photoshop-ում։ Կան գույների հետ խաղանք, կարմիրը կչացնենք, շատացնենք, կանաչ կչացնենք, շատացնենք, և այդ ամեն ինչից հետո օրինակ բերեք սրա հետ աշխատենք, և տանք apply։ Եվ ինչից հետո մեր այս փոփոխությունները apply-անելու մեր նկարի վրա։ Եթե տեսնում եք, ինքը մեր հիմնական նկարը չի ջնջում, այլ իր վրա մի հատ նոր շերտ ավելացնում ֆիլը, որը մենք ցանկացած պահի ուզելով կարող ենք ուղղակի անջատել, հետ գնել մեր սկզբնական նկարին։ Մյուս պլագինը, որի մասին կուզեմ խոսենք, դա looper-ն է, բայց բերեք այս looper-ի համար մի հատ ուղղակի կուբիկ նկարենք ստեղ, կարմիր գույնի։ Ընտրելով այս մեր կուբիկը, գալով looper-ի վրա, run։ Տեսնում ենք, որ ինքը ինչ է ասում։ 25 օրինակով նկարի, ամեն 5 աշճանը 1, թեքելով 5 պիքսելը 1, թեքելով 5 աշճան և այլն, և տանք create։ Հակենք և ինչ ենք տեսնում։ Ինքը այսենց մեր կուբիկները շեղելով նկարեց։ Այսենց, նայեք։ Սա օգտագործվում է նրա համար, որ ինչ-որ սիրուն pattern-ներ ստանանք, abstract նկարներ ստանանք մեր դիզայնի մեջ օգտագործելու համար։ Հաջորդ պլագինը, օրինակ grainy gradient-ը բերեք նայենք, ինքը
gradient գեներացնելու համար է, եւ մենք ինչ կարանք ընտրենք, թե ինչ գույների համադրություն լինի մեր gradient-ի մեջ։ Մենք կարանք randomize-ով փոխենք։ Կարանք ընտրենք noise-ի աշճան, այսինքն noise չլինի, թե շատ լինի։ Եվ այս ամենից հետո ուղղակի տալիս են generate ու ինքը նկարի տեսքով այս մեր gradient-ը add անում մեր project-ի մեջ։ Որը շատ հարմար է էլի ինչ որ UI-ական, սիրուն, background-ներ, styling-ներ եւ այլն անելու համար։ Beautiful shadows նայելու համար բերեք օրինակ մի հատ rectangle նկարենք, մի հատ էլ իր տակը։ Եվ փորձենք մի հատ շողք տանք ուղղակի հենց օգտագործելով պրոստը Figma-ի մեջ առաջարկող պարամետրները։ Եվ սովորաբար մենք այս պարամետրները աշխատելու շատ դժվար ենք ստանում shadow, իսկ դրա փոխարեն մենք ունենք այս մեր plugin-ը Beautiful Shadows, որի միջոցով մենք կարող ենք նայեք, այս մեր կուբիկն է, այսպես հանգիստ լույսը փոփոխենք։ Այստեղ ունենք ավելի մանրամասն պարամետրներ։ Հեռացնելով, մոտիկացնելով, խաղալով, լույսի ուժգնությունը շատացնելով, քչացնելով, համարը 0 եղավ։ Ստանանք շատ ավելի բնական եւ շատ ավելի նուրբ shadow, որ մեր դիզայնը ավելի ստիլունացնում է։ Նա գնանք առաջ, Bible-ը դա գրադարան է, որտեղ որ կան լիքը UI էլեմենտներ, օրինակ, բերեկանք pricing, այսա, ինչ որ մի widget է, ու իր վրա սեղմելով ինքը place-ը լինում մեր project-ի մեջ, ու եթե տեսնում եք նկարի տեսքով։ То есть ինքը ուղղակի նկար է ավելացնում մեր պրոյեկտի մեջ։ Ինչի համար է սա նախատեսված։ Ինչի համար է օգտակար вообще այս plugin-ը։ Առաջինը նրա համար, որ իր միջոցով մենք կարող ենք շատ թույն experience ձեռք բերել UI-ական էլեմենտների, այսինքն օրինակ, եթե մեզ պետք է ինչ-որ դիզայն անել, ու այդ դիզայնի մեջ, օրինակ, մենք ունենք FAQ։ Ասենք այդ FAQ tab-ի մեջ նայում ենք ինչ տիպի FAQ-ներ կան։ Այսինքն inspire լինելու համար, UI research անելու, ինքը պատրաստի mood board է, հա, այսինքն փորփրելու եւ ասենց ասած վիզուալ փորձառություն հավաքելու համար շատ թույն plugin է, հա։ Հաջորդը դա rule-ին է, որը abstract իլյուստրացիաներ գեներացնելու համար է։ Եվ եթե տեսնում եք, ստեղ ինքը մի խուճուճ է իր տեսքը երևում, բայց այդքան էլ վախենալու չի։ Ինքը ինչ ունի, ուն ասում է, թե ինչ տիպի գեներացնի մեր իլյուստրացիան, օրինակ բերեք մենք այսա ասենք, ինչ գույների հիման վրա, ինչ գույներով, ինչ չափսերով, այդքանից հետո մենք տեսեք ներքև ունենք generate button, իր վրա սեղմելով ինքը գեներացնում է իլյուստրացիաներ մեր ֆայլի մեջ ու ամեն անգամ սեղմելով կոմբինացիաները տարբեր է լինում եւ ինքը պրոստը նկարներ չի գեներացնում, ուշադիր լինեք, վեկտորնի օբյեկտներ է, որոնք որ մենք հետագայում կարանք ցանկացած ձև փոփոխենք։ Ինքը էլի թույն tool է, որպեսզի UI-ական background-ներ կամ ինչ-որ sense փախած էլեմենտներ ստանանք։ Հաջորդ plugin-ը նայելու համար ինձ պետք է գա այս քարտը։ Հաջորդ plugin-ը դա Ghost plugin-ն է, որի միջոցով մենք մեր դիզայնը կարանք շատ արագ վերածենք, օրինակ wireframing-ի կամ skeleton դիզայնի։ Դրա համար պետք է օրինակ այս երկու տեքստ ընտրենք, գանք ակտիվացնենք մեր Ghost plugin-ը, ընտրենք solid gray, ու ինքը արագ գեներացնում է այս երկու սերի ուղղանկյունները, որոնք կլինեն մեր skeleton-ի մասնիկները։ Վերեք նաև հասկանանք, թե ինչ widget-ներ կա որ օգտագործում ենք ու միջև դա պրոստը վերեք հասկանանք թե տարբերությունը plugin-ի եւ widget-ի որն է։ Նայեք, plugin-ը դա ծրագրի կտոր է, որը որ ինչ որ մի բան բերում ավելացնում է մեր ֆայլի մեջ ու կարելի ասել վերջ։
Այսինքն, նույն unsplash-ի դեպքում կամ վերցնում եմ մեր օբյեկտներից ինչ մեկը change անում, հետ ավելացնում։ Ունակություններից մեկն է, որ օրինակ plugin-ը դու մի քանի hot plugin միաժամանակ կոպիտ ասած չես կարող օգտագործել քո ֆայլի մեջ։ Ինքը միանում է գործողությունն անջատում, զուգահեռ մի քանի plugin չեն կարող օգտագործել։ Իսկ widget-ները դրանք այսպես ասած գործիքներ են, որոնք որ կարող ավելանան քո ֆայլի մեջ, նույն widget-ից կարող մի քանի հատ ավելացնես, ու իրանք անընդհատ process-ի մեջ աշխատում են։ Որպես պատկերացնեք ինչ եմ ասում, բերեք 2-3 հատ widget նայենք ու դրանց օրինակով հասկանանք, թե ինչ է նշանակում մի զուգահեռ աշխատել կամ widget-ների հետ աշխատել։ Գալիս ենք էլի մեր resources tool-ի վրա, widget tab-ի վրա ու օրինակ to-do list widget-ը ակի sense քաշում բերում գցում ենք մեր ֆայլի մեջ։ Եվ եթե տեսնում եք, այս մեր widget-ը որպես layer ավելանում է մեր ֆայլի մեջ ու ինչքան ուզենք իրան կարող է sense copy անենք։ Նայեք, ահա։ Ու այս to-do list-ի միջոցով կարանք մենք ինչ որ մեր օրվա պլանը գրենք, անելուց հետո check mark կտնենք, որ okay, ավարտեցինք, всё, ինքը ավարտած կարգավիճակում։ Ու դրանց շարունակենք։ Սա ինչքանով է լավ, որ ինչն է տարբերությունը widget-ների ու plugin-ների։ Plugin-ից օգտվում է այն մարդը, որը որ plugin-ը ավելացրել է իր Figma-ի մեջ, իսկ widget-ից օգտվում է այն մարդը, որը access ունի այս ֆայլին։ Այսինքն, եթե ես ավելացրել եմ այս ֆայլի մեջ այս widget-ը, բոլոր մարդիկ, որոնք որ այս ֆայլին доступ ունեն, իրանք կարան օգտվեն այս widget-ից։ Օրինակ, մի հատ ուրիշ հավես widget կա, դա voice memo-ն է, որը օգտագործվում է ինչ որ մի հատ դիզայնի հետ կապված voice comment գրելու համար։ Այսինքն, բերեցիք դրեցիք, սեղմում եք start recording, խոսում եք, record եք անում, comment-ը տվյալ դիզայնի հետ կապված, տալիս եք stop ու всё։ Ստեղ մնաց ինքը որպես comment։ Եթե ուզում եք էլի comment հավելացնեք, գալիս եք նորից քաշում եք։ Ու մյուս մարդը, որ ձեր ֆայլից օգտվում է, դա կլինի կլիենտը, դա կլինի ձեր դիզայն թիմի մասնակիցը, թե մենեջեր, ցանկացած մարդ, ինքը գալով սեղմելով այս play-ի վրա, լսում է ձեր comment-ը կարա նաև նորից իրան ավելացնի։ Եվ մի հատ էլ հետաքրքիր widget կա, որը որ այս poll-ն է, իր միջոցով դուք կարող եք ինչ որ քվեարկություն կազմակերպեք ֆայլի մեջ, այսինքն գրեք, որ այս դիզայնը ես կարծում եմ լավն է, վատն է, ինչ կասեք, add option մարդիկ սկսեն քվեարկել ու հասկանալ։ Թե plugin-երից կօգտվեք թե չէ, թե որ plugin-ները կօգտագործեք, դա ավելի շատ ինդիվիդուալ է ու կախված է մարդու պահանջներից։ Օրինակ ես համարյա թե plugin կամ widget չեմ օգտագործում իմ աշխատանքի ընթացքում, բայց լիքը մարդ կա որ օգտագործում է ու դա իրանց աշխատանք շատ արագացնում է։ Եվ ամենավերջում, կուզեմ ձեզ ներկայացնեմ Picsart ակադեմիայի կողմից պատրաստված plugin, դա create file plugin-ն է, որի միջոցով սկսնակ դիզայներները կարող են շատ արագ պատրաստել դիզայն ֆայլ, սկզբնական շաբլոն, որի վրա իրանք շարունակեն աշխատել։ Ինքը գեներացնում է դիզայն ֆայլի cover-ը, գեներացնում է 3 հատ edge, որոնք որ պայծեի պետք են դիզայն անելու համար։ Ինչի 3, որովհետև հիմնականում սկսնակ դիզայներները օգտվում են անվճար տարբերակից, իսկ անվճար տարբերակում page-երի քանակը սահմանափակ է։ Սա Picsart ակադեմիայի Figma plugin-ի community page-ն է, իր լինքը վիդեոյի ներքևում դրած կլինի։ Սեղմելով try it out button-ի վրա, գալիս ենք նոր ֆայլի վրա եւ տեսնում ենք մեր plugin։ Սեղմելով run, մեր մոտ բացվում է մի հատ այսպես պատուհան, որտեղ որ գրում ենք մեր project-ի անունը, test project։ Կարող ենք ընտրել cover-ի, ֆայլի cover-ի գույնը, օրինակ բերեք ընտրենք այս տեղինը։ Ու voice description բերեք գրենք, հենց այս տեքստը բերեք մի քանի անգամ copy անենք։ Ու տալիս ենք create։ Ինչից հետո մեր մոտ գեներացվում է 3 հատ page, դա cover-ն է, իր thumbnail-ով, latest design page-ն է, որտեղ որ ձեր հիմնական դիզայնը եւ component page-ն է, որտեղ որ կարող եք պահել ձեր բոլոր կոմպոնենտները կապված այս դիզայնի հետ։ Եվ եթե տեսնում եք, այստեղ գեներացվում է նաև design project-ի ստատուսը, որը որպես կոմպոնենտ է գեներացված ու երբ որ ձեր design project-ի ստատուսը փոխվում է, օրինակ in progress-ից գնում է under review կամ done, կարող եք այստեղից ընտրելով փոխել ստատուսը եւ այս ֆայլը ձեր ֆայլերի ցանկի մեջ երևալու է այսպես սիրուն տեսքով, այսինքն ձեր մոտ այս բարդակ վիճակ չի լինելու, ինչ որ sense տարբեր անհասկանալի, այլ լինելու է հստակ project-ի անունը, իր description-ով, իր ստատուսով։
Այսքանով կավարտենք պլագինների եւ վիջետների հետ կապված դասընթացը, հուսով եմ ինֆորմատիվ էր, կհանդիպենք հաջորդ թիվ